Ելնելով իմ աշխատանքային պրակտիկայից այն դժվարություններին, խոչընդոտներին, որ մենք հանդիպել ենք այդ գործընթացների ժամանակ եւ որով հուսով ենք, որ կփոփոխվի այս օրենքի նախագծի փոփոխությունները լուծում կտան այդ խնդիրներին։ Նախ եւ առաջ կուզենայի խոսել այն միջազգային փաստաթղթերի մասին կարևոր, որոնց պետք է համապատասխանեցվի օրենքի նախագիծը։ Մասնավորապես ուզում եմ անդրադառնամ Օրհուսի կոնվենցիային։ Օրհուսի կոնվենցիան, ինչպես գիտենք, ունի 3 հիմնասյուն, դա շրջակա միջավայրի հարցերի առնչությամբ տեղեկատվության մատչելիությունն է, հասարակության մասնակցությունը որոշումների կայացման գործընթացին եւ արդարադատության մատչելիության մասին կոնվենցիան է։ Եթե մենք ուշադրություն դարձնենք կոնվենցիայի լոգոին, հա, այնտեղ լոգոն ունի 3 օղակներ, որոնք որ խորհրդանշում են այդ 3 հիմնասյուները, այսինքն տեղեկատվության մատչելիությունը, որոշումների կայացման գործընթացի մասնակցությունը եւ արդարադատության մատչելիությունը, եւ եթե նկատենք, այդ օղակները մտածեն մեկը մյուսի մեջ, հա, այսինքն փոխկապակցված են։ Եթե մենք դիտարկենք մարդկանց էկոլոգիական իրավունքները, այսինքն տեղեկատվություն ստանալու իրավունքը, որը սահմանում է կոնվենցիան, հասարակության մասնակցությունը եւ արդարադատության մատչելիությունը, այսինքն յուրաքանչյուր մարդ իրավունք ունի իրազեկվելու իր շրջակա միջավայրի վերաբերյալ տեղեկատվության մասին, հետեւաբար մասնակցելու այն որոշումների գործընթացին, որոնք առնչվելու են իրենց կյանքին եւ արդարադատության մատչելիությունը, որ եթե խախտված են այդ 2 իրավունքները, ապա իրավունք ունի դիմելու դատարան եւ պահանջի, որպեսզի վերականգնի իր իրավունքները։ Իսկ ինչպես են տեղեկացվում հանրությունը ներկայումս, հա, այդ նախագիծը տեղադրվում է կայքում, այն արկա է լինում ազդագիր համայնքում, որպես տպագիր տարբերակ կամ համայնքի կայքում նույնպես տեղադրվում է, իսկ ընդհանուր ես կարող եմ ասել, որ ես դեռ չեմ հանդիպել մի հասարակ քաղաքացու, որը որ սկզբից մինչև վերջ կարդացած լինի այդ փաստաթուղթը։ Մարդիկ կծկտուր տեղեկություններ են ստանում կամ համաձայնվում են օրենքի նախագծի հետ կամ չեն համաձայնվում եւ ի վերջո փաստը ցույց է տալիս, որ նրանք չեն մասնակցում որոշումների կայացման գործընթացին։ Սովորաբար նախագծերը լինում են մինիմում 100 էջ, 100-ից ավել էջանոց փաստաթուղթ են լինում եւ իհարկե մարդիկ չեն ծանոթանում այդ նախագծին, իրենք ստանում են կծկտուր տեղեկություններ եւ կամ կողմ են արտահայտվում կամ դեմ են արտահայտվում տվյալ նախագծին, այսինքն բացակայում է տեղեկատվության մատչելիությունը։ Իսկ ինչպես մատուցենք այդ տեղեկությունը, որպեսզի մարդիկ իրազեկվեն եւ հետեւաբար մասնակցեն։ Դրա համար ես առաջարկում եմ, որպեսզի լինի համառոտագիր։ Այդ նախագիծը, որ ներկայացված է 100 էջով կամ ավելի, լինի շատ համառոտ նկարագիր, որը որ մատչելի ձևով մարդկանց տեղ կհասցնի ինֆորմացիան։ Առաջարկում եմ, որ լինի մուլտիմեդիա գործիքների կիրառմամբ, ժամանակակից թվային տեխնոլոգիաների կիրառմամբ, ինչ որ անիմացիաների տեսքով, որը որ շատ մատչելի կլինի եւ բովանդակալից կլինի։ Այնտեղ կարող է դա լինել
անիմացիոն հոլովակներ, ինչպես մենք օրինակ թիմ ընտրությունների ժամանակ ենք իրարում, չգիտեմ, մարդկանց սովորեցնում են, ասենք, կանոնները, բայց այս դեպքում ինքը պետքա պարունակի ամբողջական տեղեկատվություն, հա, ինչ պլյուսներ է տալու իրենց, ինչ ազդեցություններ է ունենալու իրենց առողջության վրա, ենթադրենք կարող է իրենց աշխատանքով ապահովի, բայց նաև պետք է իրենք իմանան այն ռիսկերի մասին, որոնք սպասվում է իրենց։ Կարծում եմ, որ եթե մարդիկ իրազեկվեն պատշաճ ձևով, հետևաբար նրանք կմասնակցեն եւ իրական մասնակցություն կլինի դա, ոչ թե ձևական մասնակցություն։ Հիմա ես ցանկանում եմ խոսել այն գործիքների մասին, թե ինչպես են մարդկանց իրազեկում։ Օրենքի նախագծում նշված է, որ իրազեկել, կայքում տեղադրել, հայտարարություններ տարածել, հանրային լսումների մասին հայտարարությունները տեղադրել հանրային վայրերում եւ այլն եւ այլն, բայց այստեղ նույնպես ես առաջարկում եմ կիրառել թվային տեխնոլոգիաները եւ ժամանակակից իրազեկման մեթոդները։ Օրինակ, ինչի ենթադրենք ես մի խանութից կարող եմ ստանալ հաղորդագրություն, ենթադրենք, որ այնտեղ զեղչեր են կամ, չգիտեմ, նոր տեսականի է, իսկ ինչու չեմ կարող ստանալ տեղեկատվություն, որ իմ տան կողքը պետք է նոր շենք կառուցվի եւ այդ շենքը պետք է փակի իմ տան լուսավորությունը կամ թունավոր որևէ գործունեություն պետքա ծավալվի, որ ես հետո կունենամ առողջական խնդիրներ եւ այլն եւ այլն։ Տեսեք, կոնվենցիան ասում է, որ կա շրջակա միջավայրի վրա հնարավոր ազդեցությունների եւ դրանց մեղման միջոցառումների հանրամատչելի համառոտ նկարագիրը պետքա լինի, բայց ես համոզված չեմ, որ սա նույն բանն է, ինչ որ ես ասեցի, որ հնարավորինս մատչելի պետքա տեղեկատվությունը ներկայացնել հանրությանը։ Ամենավաղ փուլերում պետք է իրազեկել հասարակությանը, երբ բաց են բոլոր հնարավորությունները։ Ես նկատել եմ, որ նոր նախագծում այդ կետը մտցված է, այնտեղ գրված է, որ վաղ փուլերում այլ իրազեկման մեխանիզմների մասին է խոսքը, թե ինչպես իրազեկեն մարդկանց։ Երկրորդ առաջարկը հիմնականում տեսական տվյալների հիման վրա է կազմվել շմագը։ Ես առաջարկում եմ, որ հենց տեղում ուսումնասիրություններ արվեն այդ ամբողջական կենթանական աշխարհը, չգիտեմ, ջրային ռեսուրսները, ոչ միայն տեսական ինչ որ գրականություններից օգտվեն եւ այլն այդ նախագիծը գրեն, այլ հենց տեղում ուսումնասիրություններ կատարվեն եւ այդ կետը նախատեսված է նոր օրենքում, նոր նախագծում, բայց այնտեղ հստակեցված չի, թե այդ ամեն ինչը ով պետքա կատարի, ծախսերը, ֆինանսական մեխանիզմները չի նկարագրված եւ հենց կարգը չի նկարագրված, երբ պետքա լինի եւ այլն։ Ես առաջարկում եմ, որ ձեռնարկողի վրա դա լինի, ասենք ձեռնարկողը, եթե ինքը պետք է եկամուտ ստանա, ինքը նաեւ պետքա նախատեսի այդ ծախսերը, այդ ֆինանսականը, չգիտեմ, այդ ամեն ինչը, որ լինի ձեռնարկողի շմագ նախագծերի վերաբերյալ մեր փորձագետները, մասնագետները բազմաթիվ վերլուծություններ են անում, կարծիքներ են տալիս, բայց չէ որ կոնվենցիան ասում է հանրության մասնակցության մասին, նկատի ունի լայն հասարակության մասնակցությունը, իսկ լայն հասարակության մասնակցությունը դա սովորական քաղաքացիությունն էլ այդ տեղեկատվությունը պետք է մատչելի լինի եւ մենք հնարավոր բոլոր տարբերակներով պետք է աշխատենք, որպեսզի այդ տեղեկատվությունը մատչելի լինի եւ իրազեկման մեխանիզմներից նույնպես, որ կիրառելի լինեն, ասենք WhatsApp-ի, Viber-ի, Messenger-ի նման հավելվածների կիրառությունը նույնպես
եւ մարդիկ հաղորդագրություն ստանան իրենց հեռախոսների վրա, ամիջապես հաղորդագրությունը կա ու ինքը որոշի մասնակցելու է թե ոչ, եւ նախնական փուլերում, երբ որ դեռ մտադրությունը, դեռ նախագիծ չկա, եւ նախագծի շմակ գործընթացներում եւ փորձաքննության այդ հանրային լսումների ժամանակ։ Օրինակ ես մասնակցել եմ Գեղարքունիքի մարզի հեկի հանրային լսումներին, որը որ պետք է Գեղարքունիքի մարզում կառուցվել այդ հեկը, բայց հանրային լսումները իրականացվել են Մթերային խանութի ղեկավարի գրասենյակում են իրականացվել, որը որ ես համարել եմ, որ ճիշտ չէր դա, նվազագույն դեպքում պետք է ինչ-որ հանրային վայրում դա իրականացվեր, որպեսզի մարդիկ իրազեկվեին, մասնակցեին եւ այլն։ Իսկ որևիցե մի հասցեում, ինչը ինքը Երևան քաղաքում է գտնվում, հանրային լսումներ անել, դա համարում եմ, որ ճիշտ չի։ Եվ ժամանակին բողոք ենք ներկայացրել, թե ինչու է օրինակ այդ լսումները այնտեղ կատարվել եւ մեզ պատասխանել են, որ օրենքում չի նշված որտեղ, նշված է միայն Երևան քաղաքում, բնականաբար ցանկացած վայրում մենք կարող ենք անել այդ հանրային լսումները։ Հիմա ես առաջարկում եմ օրենքում հստակ այդ կետը նշվի, հա, թեկուզ նախագիծը Երևան քաղաքում չի իրականացվում, բայց եթե հանրային լսումները իրականացվում են Երևան քաղաքում, ապա պետք է իրականացվի հանրային վայրերում, կոնկրետ հանրային վայրերում պետք է իրականացվեն եւ պատշաճ ձևով մարդկանց իրազեկեն, որպեսզի մարդիկ իրազեկվեն եւ մասնակցեն։ Հայական վերջինն է գրում, հա, վերջի առաջարկը։ Վերջի առաջարկը, որ շատ խստացվի, հա, այդ process-ը մենք պրակտիկայում ինչ ունենք, որ շմակ նախագծում ներկայացվում է ամեն ինչ իդեալական, մեղման միջոցառումները, իսկ իրականում դրանք չեն իրականացվում, եւ դա պետք է օրենքով հստակ մեխանիզմներ լինեն, վերահսկման մեխանիզմներ, որ շմագին համապատասխանի իրականում, օրինակ կարող եմ բերել, որ Թեղուտի բնապահպանական կառավարման պլանում ներկայացված էր, որ որոշակի ծառատեսակներ իրենք պետք է տեղափոխեն, բայց իրականում այդ միջոցառումը չարեցին իրենք, երբ որ հարց բարձրացվեց, թե ինչու չեն կատարել, հա, այդ միջոցառումը, իրենք պատճառաբանեցին, որ ֆինանսապես ձեռնտու չէր, այսինքն ձեռնարկողը կարող է ցանկացած բան գրել թղթի վրա, բայց իրականում դրանք չիրականացնի։ Եվ առաջարկս այն է, որ խստագույնս հետևեն, որպեսզի եթե շմակը ստացել է դրական եզրակացություն եւ արդեն գործունեությունը իրականացվում է, այդ մոնիտորինգի պլանին համապատասխան իրականացվեն բոլոր այդ միջոցառումները։ Եվ եթե չկատարելու դեպքում պատժամիջոցներ լինեն։